Փառք քեզ, Տեր Աստված։ Եկեք ոտքի կանգնենք եւ փառավորենք մեր Տիրոջը, որովհետեւ նա արժան է ամեն փառքերի։ Խաղաղության քաղաք, երազանք ազգերի, Աստծո խաղաղությունը լինի քո արթնությունը։ Խաղաղության քաղաք, երազանք ազգերի, Աստծո խաղաղությունը լինի քո արթնությունը։ Ես պիտի ուրախանամ, երբ ինձ կանչեն Տիրոջ տուն, որ ես կանգնեմ քո դռներում, ո Երուսաղեմ, ո Երուսաղեմ, ո Երուսաղեմ։ Ես պիտի ուրախանամ, երբ ինձ կանչեն Տիրոջ տուն, որ ես կանգնեմ քո դռներում, ո Երուսաղեմ, ո Երուսաղեմ, ո Երուսաղեմ։ Ցնծության քաղաք, երազանք ազգերի, բարձրացնում ենք մեր ձայնը, երգում Իսրայելի։ Ցնծության քաղաք, երազանք ազգերի, բարձրացնում ենք մեր ձայնը, երգում Իսրայելի։ Ես պիտի ուրախանամ, երբ ինձ կանչեն Տիրոջ տուն, որ ես կանգնեմ քո դռներում, ո Երուսաղեմ, ո Երուսաղեմ, ո Երուսաղեմ։ Ես պիտի ուրախանամ, երբ ինձ կանչեն Տիրոջ տուն, որ ես կանգնեմ քո դռներում, ո Երուսաղեմ, ո Երուսաղեմ, ո Երուսաղեմ։ Հնչեցրեք փողերի ձայնը բարձր լեռներում, հնչեցրեք փողերի ձայնը, քանզի Տիրոջ օրը մոտ է։ Հնչեցրեք փողերի ձայնը բարձր լեռներում, հնչեցրեք փողերի ձայնը, քանզի Տիրոջ օրը մոտ է։ Ալե, ալելույա, հզոր է Տերը մեր։ Ալե, ալելույա, Տերը այստեղ է։ Ալե, ալելույա, հզոր է Տերը մեր։ Ալե, ալելույա, Տերը այստեղ է։ Ես պիտի ուրախանամ, երբ ինձ կանչեն Տիրոջ տուն, որ ես կանգնեմ քո դռներում, ո Երուսաղեմ, ո Երուսաղեմ, ո Երուսաղեմ։ Ես պիտի ուրախանամ, երբ ինձ կանչեն Տիրոջ տուն, որ ես կանգնեմ քո դռներում, ո Երուսաղեմ, ո Երուսաղեմ, ո Երուսաղեմ։ Հնչեցրեք փողերի ձայնը բարձր լեռներում, հնչեցրեք փողերի ձայնը, քանզի Տիրոջ օրը մոտ է։ Հնչեցրեք փողերի ձայնը բարձր լեռներում, հնչեցրեք փողերի ձայնը, քանզի Տիրոջ օրը մոտ է։ Ալե, ալելույա, հզոր է Տերը մեր։ Ալե, ալելույա, ալե, ալելույա, Տերը այստեղ է։ Ես պիտի ուրախանամ, երբ ինձ կանչեն Տիրոջ տուն, որ ես կանգնեմ քո դռներում, Օ Երուսաղեմ, Օ Երուսաղեմ, Օ Երուսաղեմ։ Ես պիտի ուրախանամ, երբ ինձ կանչեն Տիրոջ տուն, որ ես կանգնեմ քո դռներում, Օ Երուսաղեմ, Օ Երուսաղեմ, Օ Երուսաղեմ։ Ամեն։ Փառավոր է մեր Տերը, միասին բարձր ծափահարենք նրան, ալելույա։ Ես զգում եմ քեզ, դու միշտ կողքիս ես, երբ նույնիսկ փակուղում եմ։ Քո խոսքերը վերապրեցնում, միշտ չփոխի նույնիսկ ոսկով արձակով։ Ես զգում եմ քեզ, դու միշտ կողքիս ես, երբ նույնիսկ փակուղում եմ։ Քո խոսքերն են ապրեցնում, միշտ չփոխի նույնիսկ ոսկով արձակով։ Միասին երգենք, ես զգում եմ։ Ես զգում եմ քեզ, դու միշտ կողքիս ես, երբ նույնիսկ փակուղում եմ։ Քո խոսքերն են ապրեցնում։ Խոսքերն են ապրեցնում, միշտ չփոխի նույնիսկ ոսկով արձակով։ Ես զգում եմ քեզ, ես զգում եմ քեզ, դու միշտ կողքիս ես, երբ նույնիսկ փակուղում եմ։ Քո խոսքերն են ապրեցնում, միշտ չփոխի նույնիսկ ոսկով արձակով։ Դու աշխարհի այն փառահեղ, դու աշխարհի այն փառահեղ արքան ես, որ շնորհել է ինձ կյանք հավիտյան։ Ես քեզ մոտ եկա, ես քեզ մոտ եկա այն պահից սկզբան, երբ տեսա քո սերն անսահման։ Ես զգում եմ քեզ, դու միշտ կողքիս ես, երբ նույնիսկ փակուղում եմ։ Քո խոսքերն են ապրեցնում, միշտ չփոխի նույնիսկ ոսկով արձակով։ Ես զգում եմ քեզ, դու միշտ կողքիս ես, երբ նույնիսկ փակուղում եմ։ Քո խոսքերն են ապրեցնում, միշտ չփոխի նույնիսկ ոսկով արձակով։ Դու աշխարհի այն փառահեղ արքան ես, դու աշխարհի այն փառահեղ արքան ես, որ շնորհել է ինձ կյանք հավիտյան։ Ես քեզ մոտ եկա, ես քեզ մոտ եկա այն պահից սկզբան, երբ տեսա, երբ տեսա քո սերն անսահման։ Դու աշխարհի այն փառահեղ արքան ես, դու աշխարհի այն փառահեղ արքան ես, որ շնորհել է ինձ կյանք հավիտյան։ Ես քեզ մոտ եկա այն պահից սկզբան, երբ տեսա քո սերն անսահման։ Փառավոր է մեր Տերը, միասին երգենք։ Փառավոր է մեր Տերը, ինձ հետ երգիր, փառավոր է մեր Տերը։ Փառավոր է մեր Տերը, ինձ հետ երգիր, փառավոր է մեր։ Միասին ասենք, փառավոր է մեր Տերը։ Փառավոր է մեր Տերը, ինձ հետ երգիր, փառավոր է մեր Տերը։ Փառավոր է մեր Տերը, փառավոր է մեր Տերը, ինձ հետ երգիր։ Եվս մեկ անգամ միասին ասենք, փառավոր է մեր Տերը։ Փառավոր է մեր Տերը, ինձ հետ երգիր, փառավոր է մեր Տերը։ Փառավոր է մեր Տերը, փառավոր է մեր Տերը, ինձ հետ երգիր, փառավոր է մեր Տերը, ինձ հետ երգիր, մեծարի նրա անունը, երկինքներն անցած քահանայապետն է նա։ Ինձ հետ երգիր, մեծարի նրա անունը, երկինքներն անցած քահանայապետն է նա։ Միասին ասենք փառավոր է մեր Տերը։ Փառավոր է մեր Տերը, ինձ հետ երգիր, փառավոր է մեր Տերը։ Փառավոր է մեր Տերը, փառավոր է մեր Տերը, ինձ հետ երգիր, ինձ հետ երգիր, փառավոր է մեր Տերը, փառավոր է մեր Տերը, ինձ հետ երգիր, փառավոր է մեր Տերը, փառավոր է մեր Տերը, փառավոր է մեր Տերը, ինձ հետ երգիր, փառավոր է մեր Տերը, ինձ հետ երգիր, մեծարի նրա անունը, երկինքներն անցած քահանայապետն է նա։ Ինձ հետ երգիր, մեծարի նրա անունը, երկինքներն անցած քահանայապետն է նա։ Երկինքներն անցած քահանայապետն է նա, որ աջ կողմում նստած։ Ինձ հետ երգիր, մեծարի նրա անունը, երկինքներն անցած քահանայապետն է նա։ Երկինքներն անցած քահանայապետն է նա, ինձ հետ երգիր, մեծարի նրա, ինձ հետ երգիր, մեծարի նրա անունը, երկինքներն անցած քահանայապետն է նա։ Երկինքներն անցած քահանայապետն է նա, որ աջ կողմում նստած, ինձ հետ երգիր, մեծարի նրա անունը, երկինքներն անցած քահանայապետն է նա։ Ինձ հետ Ինձ հետ երգիր, մեծարի նրա անունը, ինձ հետ երգիր, մեծարի նրա անունը, երկինքներն անցած քահանայապետն է նա։ Ինձ հետ երգիր, մեծարի նրա անունը, երկինքներն անցած քահանայապետն է նա։ Երկինքներն անցած քահանայապետն է նա, որ աջ կողմում նստած։ Ինձ հետ երգիր, մեծարի նրա անունը, երկինքներն անցած քահանայապետն է նա։ Երկինքներն անցած քահանայապետն է նա, միասին երգենք, ինձ հետ երգիր, ինձ հետ երգիր, մեծարի նրա անունը, երկինքներն անցած քահանայապետն է նա։ Բոլորով միասին ևս մեկ անգամ դավանենք, ինձ հետ երգիր, մեծարի նրա անունը։ Ինձ հետ երգիր, մեծարի նրա անունը, երկինքներն անցած քահանայապետն է նա։ Հալելույա։ Փառավորենք նրա սուրբ անունը մեր ծափահարություններով, մեր օրհնության խոսքերով, որովհետև նա արժան է հավիտյանս հավիտենից։ Հալելույա, ամեն։ Փառք Տիրոջ, մնանք նրա սուրբ ներկայության մեջ, արժանանա ողջ փառքի, մեծարանքի։ Դուն ես հիասքանչ Տեր, զորեղ հրաշք և սեր, նա գտավ քեզ ազատեց մեղքից, մահից։ Դուն ես հիասքանչ Տեր, զորեղ հրաշք և սեր, նա գտավ քեզ ազատեց մեղքից, մահից։ Մեկը կա երկնքում, որ վերևից քեզ է նայում։ Մեկը կա երկնքում, որ վերևից քեզ է նայում։ Մեկը կա երկնքում։ Մեկը կա երկնքում, որ վերևից քեզ է նայում։ Դուն ես հիասքանչ Տեր, զորեղ հրաշք և սեր, նա գտավ քեզ ազատեց մեղքից, մահից։ Դուն ես հիասքանչ Տեր, զորեղ հրաշք և սեր, նա գտավ քեզ ազատեց մեղքից, մահից։ Մեկը կա երկնքում, որ վերևից քեզ է նայում։ Մեկը կա երկնքում, որ վերևից քեզ է նայում։ և ճանաչում ես ինձ, Տեր, դու քննում ես ինձ և ճանաչում ես ինձ, դու գիտես իմ նստելն ու վեր կենալը, հեռվանց իմանում ես իմ մտածմունքները։ Տեր, դու քննում ես ինձ և ճանաչում ես ինձ, Տեր, դու քննում ես ինձ և ճանաչում ես ինձ, դու գիտես իմ նստելն ու վեր կենալը, հեռվանց իմանում ես իմ մտածմունքները։ Իմ գնալն ու պառկելը քննում ես, և իմ բոլոր ճանապարհները գիտես։ Իմ գնալն ու պառկելը քննում ես, և իմ բոլոր ճանապարհները։ Միասին ասենք. Տեր, դու քննում ես ինձ, Տեր, դու քննում ես ինձ և ճանաչում ես ինձ, Տեր, դու քննում ես ինձ և ճանաչում ես ինձ, դու գիտես իմ նստելն ու վեր կենալը, հեռվանց իմանում ես իմ մտածմունքները։ Տեր, դու քննում ես ինձ և ճանաչում ես ինձ, Տեր, դու քննում ես ինձ և ճանաչում ես ինձ, դու գիտես իմ նստելն ու վեր կենալը, հեռվանց իմանում ես իմ մտածմունքները։ Իմ գնալն ու պառկելը քննում ես, և իմ բոլոր ճանապարհները գիտես։ Իմ գնալն ու պառկելը քննում ես, և իմ բոլոր ճանապարհները գիտես։ Give thanks with a grateful heart. Give thanks to the Holy One. Give thanks because He's given Jesus Christ, His Son. Give thanks with a grateful heart. Give thanks to the Holy One. Give thanks because He's given Jesus Christ, His Son. And now let the weak say, I am strong. Let the poor say, I am rich, because of what the Lord has done for us. And now let the weak say, I am strong. Let the poor say, I am rich, because of what the Lord has done for us. Хвала Тебе, наш Господь, хвала Тебе, Бог Святой, хвала за Иисуса, Сына Твоего. Хвала Тебе, наш Господь, хвала Тебе, Бог Святой, хвала за Иисуса, Сына Твоего. Теперь бедный скажет: я богат, слабый скажет: я силен, благодаря тому, что Бог нам дал. Теперь бедный скажет: я богат, слабый скажет: я силен, благодаря тому, что Бог нам дал. Փառք տանք գոհունակ սրտով, փառք տանք Աստծո անվան, փառք տանք իր Որդուն Հիսուս Քրիստոսին։ Փառք տանք, փառք տանք գոհունակ սրտով, Որդուն, Հիսուս Քրիստոսին։ Եվ հիմա տականներն են զորացած, ընկածներն են բարձրացած, Տիրոջ շնորհքն է կատարված մեզ վրա։ Եվ հիմա տականներն են զորացած, ընկածներն են բարձրացած, Տիրոջ շնորհքն է կատարված մեզ վրա։ Փառք, փառք, գոհունակ սրտով փառք, Աստուծո անվան փառք, իր որդուն Հիսուս Քրիստոսին։ Փառք, գոհունակ սրտով փառք, Աստուծո անվան փառք, իր որդուն Հիսուս Քրիստոսին։ Փառք, փառք, գոհունակ սրտով փառք, Աստուծո անվան փառք, իր որդուն Հիսուս Քրիստոսին։ Փառք, փառք, գոհունակ սրտով փառք, Աստուծո անվան փառք, իր որդուն Հիսուս Քրիստոսին։ Եվ հիմա, Եվ հիմա տկարներն են զորացած, ընկածներն են բարձրացած, Տիրոջ շնորհքն է կատարված մեզ վրա։ Եվ հիմա տկարներն են զորացած, ընկածներն են բարձրացած, Տիրոջ շնորհքն է կատարված մեզ վրա։ Փառք, գոհունակ սրտով փառք, Աստուծո անվան փառք, գոհունակ սրտով փառք, Աստուծո Հալելույա, փառք քեզ։ Օ, փառավորում եւ մեծարում ենք քեզ, արքաների արքա, տերերի տեր, մենք խոնարհվում ենք քո առջեւ, բարձրացրու Տիրոջ անունը, մեծարիր քո ծափահարությամբ, քո ձայնով, քո աղաղակը, քո աղոթքը, քո օրհնության ու փառաբանության օրհնանքը բարձրացրա դեպի նրան, որ նստած է գահի առջեւ, որի առաջ մենք համարձակություն ունենք Հիսուս Քրիստոսի անունով մեր բոլոր տկարությունների մեջ նրա կարեկցանքը հայցելու համար։ Եւ մենք փառավորում ենք քեզ, մեծարում ենք քեզ, արժան ես։ Օրհնյալ ձեռքերիդ մեջ ենք բերում այսօրվա ողջ ընթացքը, խափանելով ամեն սատանայի խավարի խորհուրդները ու ծրագրերն ու ամեն ներգործությունները, բացասական ամեն դավանությունների, հռչակումների, խոսքի ազդեցության ներգործություն այս մթնոլորտի մեջ։ Քո արյունն եմ հռչակում եւ խոսում, որ մաքրես, Տեր, այս դահլիճը, Տեր։ Քո աստվածային զորավոր ներկայությունը լցրա, որ այստեղից ուժդ ու փառքդ ու զորությունդ այցելի ամեն խավարի խորհուրդները, ծրագրերը քանդելու համար։ Հալելույա։ Կարող ես եւս մեկ անգամ փառք տաս Տիրոջը։ Հալելույա։ Հալելույա, հալելույա, հալելույա։ Փառք տանք գոհունակ սրտով, փառք տանք Աստծո անվան, փառք տանք իր որդու Հիսուս Քրիստոսին, փառք տանք գոհունակ սրտով, փառք տանք Աստծո անվան, փառք տանք իր որդու Հիսուս Քրիստոսին, փառք տանք միասին, փառք տանք, բարձրացրա քո ձայնը, բարձրացրա քո փառաբանությունը, որից սարսափում է ողջ դժոխքը, նահանջում է խավարը, քանդվում են ամեն սատանայի խորհուրդներն ու ծրագրերը։ Փառք տանք գոհունակ սրտով, փառք տանք Աստծո անվան, փառք տանք իր որդու Հիսուս Քրիստոսին։ Եվ հիմա, եւ հիմա տկարներն են զորացած, ընկածներն են բարձրացած, Տիրոջ շնորհքն է կատարված մեզ վրա։ Եվ հիմա տկարներն են զորացած, ընկածներն են բարձրացած, Տիրոջ շնորհքն է կատարված մեզ վրա։ Փառք տանք, գոհունակ սրտով փառք տանք, Աստծո անվան փառք տանք, գոհունակ սրտով փառք տանք, Ալելույա, փառք ես Տեր։ Ամեն, փառք Հիսուսին։ Գոհություն, շնորհակալություն, մեծարանք եւ օրհնանք այս հրաշալի օրվա համար, Տիրոջ հրաշալի ներկայության համար, այն օծության համար, որ այստեղ կա, բժշկելու, ազատագրելու, հալածելու ամեն խավար։ Փառք Հիսուսին։ Ինչպես որ արդեն ունենք նախապես պայմանավորվածություն, ամեն երկու շաբթի ժամը 6:30, ամեն չորեքշաբթի 6:30 եւ ամեն կիրակի 2:30 աղոթելու ենք հիվանդանոցներում պառկած հիվանդների եւ բոլոր հիվանդների, հատկապես երեխաների համար, որտեւ այսօր շատ երեխաներ, մանուկներ ու պատանիներ այնպիսի հիվանդությունների մեջ են անցկացնում իրանց այդ հրաշալի տարիքը, որ մենք մեր ժամանակ նույնիսկ չէինք պատկերացնի, որ կգա այդպիսի ժամանակ, որ այդպիսի սարսափելի հիվանդություններով կհիվանդանան մանուկները, պատանիները ու երեխաները։ Մենք Քրիստոսի եկեղեցին լինելով պիտի չտառապենք էգոիզմով, այլ անկախ նրանից այդ մարդիկ մեր մեջ գալիս են, չեն գալիս, այդ երեխաները այսօր իրանց ծնողներից հնարավորություն կստանան այս աղոթքին մասնակցելու, չէ, բայց մենք մասնակցելու ենք, բայց մենք աղոթելու ենք, որտեւ Տերը այդ սերը դրել է, այդ Տերը իմ եւ բոլորի սրտի մեջ դրել է, որ առավել քան երբեք աղոթենք այդ երեխաների համար, որոնք շատ վատ վիճակում են։ Ես եղել եմ շատ անգամ երեխաների այդ հիվանդասենյակներում, գիտես, երբ որ մեծերին տեսնում ես, ասում ես, դե լավ, դե կյանքը ապրած մարդ է, բայց որ այդ երեխաներին ես տեսնում եւ հետո նրանցից ոմանց էլ չես տեսնում, սա ավելի սարսափելի է ու քեզ պարտավորեցնում է, որ դու այս օծությունը, քո հավատքը օգտագործես այդ բոլոր սատանայի խորհուրդներու ծրագրերի դեմ։ Եւ շատ անգամ նույնիսկ երբ որ դու ապահով քո տանդ մեջ վայելում ես, երջանիկ, ուրախանում ես, մի պահ պետք չի տեսնես, չգիտեմ, ինչ որ վիդեոներ, սրտաճմլիկ բան, այլ Տիրոջ աչքերով նայիր, Տիրոջ հոգով նայիր, եւ կտեսնես, որ շատ մարդիկ կան, որ չունեն այդ հնարավորությունը իրանց երեխաների անար անելու այն, ինչ որ մենք ունենք։ Բայց մեր աղոթքը Տիրոջ կարեկցանքն ու ողորմությունն ա բերում։ Եվ սա ես տեսել եմ տասնյակ տարիներ, որ Տիրոջ մեջ ծառայում եմ, ինչ մեծ ողորմություն է։ Այսօր սրտից Տերը դրել է, ես չգիտեմ, Ռոբերտ եղբոր հետ աղոթեմ։ Եվ Ռոբերտ եղբոր ուզում եմ, որ գա առաջ միասին աղոթենք, եւ Տիրոջ հոգին այսպիսի բան ասեց, որ Ռոբերտ եղբայրը, գիտեք, Ամերիկայում հնարավորություն ա եղել Ջոն Ռամիրեզի հետ ծառայելու, եւ Ռամիրեզը շատ հրաշալի հզոր Աստծո մարդ է, ես իրան անձամբ չգիտեմ, բայց Ռոբերտ եղբայրը անձամբ այդ մարդու հետ ծառայել է, որը նախկինում եղել է շատ մեծ սատանապաշտ, որը սատանայի եւ դիվային աշխարհի համար եղել է շատ նվիրյալ գործիք։ Նրա պատմությունը YouTube-ում կարող եք տեսնել եւ վկայությունը կարող եք լսել, իսկ հետո ապաշխարել է Տիրոջը հանդիպելով, մի օր Ռոբերտ եղբայրը ավելի, եթե ինչ-որ մի պահ հիշում է իրանց ծառայությունից, կարա մեզ հետ կիսվի, մեր այսօրվա ուղիղ եթերով միացած քույրերի, եղբայրների հավատն ավելի զորացնելու համար, թե ինչպես է փոխվել այդ սատանապաշտ, սատանայի խավարին ծառայող այդպիսի անձնավորության կյանքը, եւ այսօր ամբողջ աշխարհով մեկ ծառայում է Տիրոջը, ապաշխարել դարձել է Քրիստոսին, եւ հիմա Տերը այդ մարդու միջոցով մեծ ծառայություններ անում, եւ ես վստահ եմ, որ Ռոբերտ եղբոր վրա այդ օծության համենայնդեպս շնորհքը փոխանցվել է ու կա, եւ ինքը ունի այդ օծությունը մարդկանց հետ շփվելու, խոսելու, տանելու դեպի ազատագրություն, եթե Ռոբերտ եղբայրը ինչ-որ բան ունի ասելու։ Այո, ինձ բախտ վիճակվեց հանդիպել Ջան Ռամիրեզի հետ Միացյալ Նահանգներում, նա հյուր էր գալի մեր եկեղեցի այնտեղի, եւ մենք ժամանակ անց ընկերացանք եւ ինձ կանչեց իր ծառայություններին ուրիշ եկեղեցիներում, եւ այնտեղ ես տեսա շատ ազատագրություններ նրա միջոցով, հիվանդները բժշկվում էին, շատ դիվահարներ ազատագրվում էին ընկնելով գետին, եւ ես շատ բան սովորեցի այդ մեծ Աստծո մարդուց։ Եւ նա շատ, բացի Աստծո մարդ լինելուց, նա լավ ընկեր էր։ Կներեք, մի քիչ հիվանդ եմ, ձայնս կտրված է։ Եւ երկար ժամանակ ընկերություն արեցինք Ջան Ռամիրեզի հետ, շատ բաներ սովորացրեց, շատ գիտություն, մեծ գիտություն սովորացրեց այդ դիվային աշխարհի մասին, ինչպես են գործում դևերը մարդկանց կյանքում, տարբեր տեսակի դևեր կան, տարբեր տեսակի անեծքներ կան, եւ այս Աստծո մարդը մինչեւ Աստծուն գալը նա ծառայել էր սատանային, եւ մեծ սատանայապաշտ էր եղել, մինչեւ անգամ մարդկանց դեպի մահն էր հասցրել, մարդկանց անիծել էր, մարդկանց վրա անեծքներ էր դրել, բայց մի օր որոշում է դառնա դեպի Տիրոջը։ Եւ ինչու համար։ Մի անգամ ուզում է հարձակում գործել ինչ որ մի հավատացյալի վրա եւ տեսնում է, որ իր զորությունը չի աշխատում։ Այդ մեծ զորությունը չի աշխատում, փակ է, չի կարողանում հարձակվել այս մարդու վրա, ոչ մի անեծք չի գործում եւ ինքը իրան հարց է տալիս, որ ոնց կարող է իմ այս զորությունը չաշխատի այս հասարակ մի հատ հավատացյալի վրա։ Եւ ասում է Հիսուս, ասում է, եթե դու ուժեղ ես, ասում է, այս իմ զորությունից, ես քեզ կընդունեմ։ Եւ այդպես Տերը իր զորությունը ցույց տալով, նա սկսում է ապաշխարել եւ ընդունել Հիսուս Քրիստոսին։ Եւ մեծ հարվածների տակ է ընկնում, դե սատանան սկսում է նրա վրա հարվածներ բերել իհարկե, որովհետեւ նա շատ բարձր մակարդակի սատանայապաշտ է լինում, բայց այնուամենայնիվ հավատարիմ մնալով Տիրոջը ծառայում է, մինչեւ այսօր էլ ծառայում է տարբեր եկեղեցիներում, ազատագրություններ է անում եւ բարի լուրը տարածում է ողջ աշխարհով մեկ։ Ամեն։ Փառք Տիրոջը, հավատանք, որ այդ նույն Տերը մեր մեջ ներկայ է եւ Տիրոջ հրաշքները այսօր էլ հասանելի են մեզ, որտեղ Հիսուս երեկ, այսօր եւ հավիտյան նույնն է։ Եւ մենք ողջունում ենք բոլոր նրանց, ովքեր որ մեզ ուղիղ եթերով միացել են, եւ բոլոր նրանց, ովքեր որ Տիրոջ եկեղեցին այստեղ է, եւ մենք Տիրոջ մարմնի հետ միասին, միաբան, որտեղ Ավետարանն ասում է 2-3 հոգի, ինչ բանի համար որ միաբանվեն եւ համաձայնվեն պիտի լինի։ Եւ մենք այստեղ համ միաբան ենք, համ էլ համաձայն ենք աղոթելու բոլոր այն հիվանդանոցներում պառկած եւ բոլոր հիվանդների, հատկապես երեխաների համար, եւ հավատա, երբ որ դու աղոթում ես ուրիշի համար, ինչպես երբ որ դու զոհաբերում ես Աստծո թագավորության համար, ինչպես որ դու աղոթում ես ինչ-որ մեկի կյանքի արթնության ու ապաշխարության համար, դա քո կյանքիդ վրա էլ է անդրադառնում, եւ դու համ բժշկվում ես, համ օրհնվում ես, համ ազատագրվում ես։ Եւ մենք ընթացքում կունենանք նաեւ այստեղ դահլիճում ներկա գտնվողների համար աղոթք, բայց հիմա մենք բարձրացնում ենք մեր ձեռքերը Հիսուս Քրիստոսի զորավոր անունով, ամեն սատանայի, ամեն խավար ուժերի, ամեն դիվային ոգիների, ամեն հիվանդանոցներում պառկած հիվանդների վրա։ Եւ մենք հռչակում ենք քո փառավոր հաղթանակդ։ Եւ մենք բարձրացնում ենք մեր ձեռքերը ամեն տեսակի խավարի կողմից բերված անեծքների, կախարդությունների, թուղթ ու գրերի եւ շատ երեխաների եւ շատ մարդկանց վրա հռչակված տարբեր մարդկանց կողմից խավարի անեծքների դեմ եւ քանդում ենք այդ անեծքները, ջախջախում ենք Հիսուսի անունով եւ դուրս ենք քշում ամեն խավարի դիվային ուժերը եւ ազատագրություն ենք խոսում ամեն սրտի մեջ, ամեն մարդու կյանքում, որ մեզ նայում է եւ կնայի հետո ձայնագրությունը, Տեր Հիսուսի արյան զորությամբ դուրս են գալի ամեն հիվանդների վրա կապված սատանայի շղթաների դեմ եւ ջախջախում ենք այդ անեծքները եւ ասում ենք՝ դուրս Հիսուսի անունով ամեն խավար ուժերը, ամեն դիվային ոգիները, ամեն մահաբեր հիվանդությունները ու ցավերը, քաղցկեղի եւ տարբեր տեսակի ծանր հիվանդության անունների տեսքով, բայց մենք մի անուն ունենք, որ բարձր է ու մեծ է բոլոր հիվանդության անուններից։ Հիսուս Քրիստոս անունը բժշկում է ամեն ցավերը, ամեն հիվանդությունները, եւ մենք Հիսուսի արյան զորությամբ հռչակում ենք բժշկություն։ Հիմա նրանց վրա, ովքեր որ Տերս իրենց ձեռքերը դրել են իրենց մարմնի հիվանդ տեղերի վրա, այն երեխաների, այն պատանիների համար, որոնք միացել են հիմա մեզ այս աղոթքի ծառայությանը, մենք Տերս, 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 մեր քահանայապետ, մենք աղերսում ենք քո կարեկցությունը, մենք փափագում ենք քո ողորմությունը, որ քո բժշկարար զորությունը այստեղից շարժվի, այցելի, հպվի, քանդի ամեն կապանք, ջախջախի ամեն անեծք, ամեն հիվանդություն, որ խուլ ականջները բացվեն, համր շուրթերը բացվեն, կախ ոտքերը լցվեն քո զորությամբ եւ շարժասալյակներից դուրս ցատկեն, ամեն կուրության անեծք եւ ամեն կուրություն Հիսուսի անունով։ Մենք խոսում ենք, որ հիմա լույս գա, Տեր, կույր աչքերի վրա։ Օ, մենք Հիսուսի անունով հալածում ենք ամեն դև եւ դևերի կողմից ամեն կապված խավարի ոգով բռնված հոգիներին։ Եվ մենք դուրս ենք շպրտում ամեն դիվահարված հոգիների կյանքից այդ դևերը։ Մենք խոսում ենք, որ փակվեն այդ դռները։ Մենք հալածում ենք այդ ոգիները եւ ասում ենք՝ դուրս Հիսուսի անունով։ Օ, ով Տեր, փառք ես, փառք ես, փառք ես, փառք ես, շնորհակալ ենք քեզանից, որ լսում ես մեզ։ Օ, հալելույա քեզ, Հիսուս։ Հիսուս, որտեղ որ գտնվում ես քո հիվանդասենյակում, քո տանդ մեջ, որտեղ որ հիմա միացել ես մեզ աղոթքով, կանչիր այս անունը եւ ասա՝ Հիսուս, Հիսուս, մի ամաչիր այս անունից, այս անվան մեջ բժշկություն կա, այս անվան մեջ կյանք կա, այս անվան մեջ զորություն կա, փառք ես, Հիսուս, Հիսուս, Հիսուս։ Քո ներկայությամբ լցրա այն հիվանդասենյակները, որտեղ հիմա հիվանդները միացել են մեզ աղոթքով։ Տեր, մենք բերում ենք Հայաստանի բոլոր գյուղերի, քաղաքների, մարզերի, բոլոր տներում պառկած, հուսահատված տատիկների, պապիկների, Տերս, քո աղոթ, մեր աղոթքով միանում ենք քո ողորմությունը խնդրելով այդ բոլոր հիվանդների համար, այցելիր, այցելիր հուսահատված սրտերը, հոգեբանական ամեն հարված եւ ստրես ու դեպրեսիա տարած անձնավորությունները, որբանոցներում, ծերանոցներում, մանկատներում, բերդերում, գաղութներում, Տերս, ամեն տեղ քո ողորմությունը կա, եւ քո ողորմությամբ թող այդ մարդիկ ապաշխարեն, եւ հիմա եթե դու նայում ես մեզ, եւ եթե Հիսուսին քո սրտիդ մեջ հիմա Տեր ու Փրկիչ ընդունես, այս բժշկությունը քո կյանքիդ մեջ այլևս կդառնա քո ողջ կյանքի սեփականությունը, եւ ինձ հետ ասա. Հիսուս, ասա այս աղոթքը, մի ամաչի, ասա. Հիսուս, ես ընդունում եմ քեզ իմ սրտիս մեջ որպես Տեր ու Փրկիչ, ներիր ինձ, քո արյամբ մաքրիր, ասա. շնորհակալ եմ քեզանից, որ քո կյանքը տվել ես խաչի վրա իմ մեղքերս ներելու համար, ասա. շնորհակալ եմ քեզանից, Հիսուս, քո թափած սուրբ արյան համար, քո մեծ ողորմության համար, ասա. շնորհակալ եմ, Հիսուս, խաչի վրա կատարած այդ զորավոր գործի համար, որ իմ մեղքերս ու հիվանդություններս վերցրել ես, եւ ես քո վերքերով բժշկված եմ, ասա. ես քո վերքերով բժշկված եմ, քո արյամբ ներված եմ, եւ ասա. շնորհակալ եմ, որ լսեցիր ու ներեցիր ինձ։ Ես քո զաւակն եմ, դու իմ Տերն ես, ասա. Հիսուս, դու իմ Տերն ես, ես մերժում եմ ամեն սատանայի խավարի դիվային ուժերի կողմից իմ կյանքում եղած անեծքներն ու հիվանդությունները։ Ես ջախջախում ու քանդում եմ ամեն կապվածությունն ու կախվածությունը ալկոհոլից, թմրադեղերից, ամեն տեսակի թմրանյութերից, ծխախոտներից։ Ես ազատագրություն եմ խոսում եւ ջախջախում եմ այդ անեծքները ու շղթաները։ Եվ ես բժշկություն եմ խոսում քո կյանքում, ազատագրություն քո նյարդային պոռթկումներից, բոլոր քո հոգեկան աշխարհի մեջ եղած անխաղաղություններից ազատագրություն եմ խոսում եւ դուրս եմ շպրտում, հալածում եմ Հիսուսի անունով։ Փառք ես, Տեր։ Մենք այսօր միաբանվել ենք ամեն սատանայի խավարի դիվային ուժերի դեմ, Տեր, աշխարհի վառ երկրներից էլ որ մեզ նայում են, Տեր, քո ողորմությունը տարա։ Именем Иисуса Христа я провозглашаю исцеление. Отец, я молюсь за тех, которые сейчас смотрят нас, за исцеление, за освобождение. Именем Иисуса Христа я разрушаю все цепи дьявольские. Я разрушаю все твердыни. О, Отец, благодарю, благословляю за то, что Ты нас слышишь. Именем Иисуса Христа, Отец, исцели, исцели, исцели тех, которые сейчас с нами молятся, Отец. Те, которые подняли свои глаза, свой взгляд на Твой трон, именем Иисуса Христа, Отец, пусть благословение и освобождение придет на них, и Твоя милость исцелит их. Скажи своими устами: я исцелен ранами Иисуса Христа, я исцелен, я освобожден от цепей и рабства, греха и ада. Аллилуйя! Подними свой голос, прославляй имя Иисуса. Скажи: аллилуйя, слава Тебе, Господь, за Твоего Сына Иисуса Христа, за освобождение, за милость, за исцеление. Аллилуйя! За прощение моих грехов. Аллилуйя! О, благослови, прославляй. О, подними свою благодарность своими молитвами и скажи: я исцелен. Я провозглашаю именем Иисуса Христа исцеление в своем теле от своих болезней, от мучений. Օ, փառք ես Տեր, փառք ես Տեր, փառք ես Տեր, շնորհակալ ենք քեզանից, քո անունը մեծարում ենք, փառք ենք տալիս եւ օրհնում ենք քո սուրբ ու պատվական անունդ, հալելույա։ Այս երգի ժամանակ, այս գոհության, այս երկրպագության երգի ժամանակ շարունակում ենք, շարունակում ենք աղոթել, շարունակիր մնալ մեզ հետ, ուղիղ եթերով, քո հիվանդասենյակում, քո տան մեջ, որտեղ որ գտնվում ես, հիմա Տիրոջ զորությունը շարունակում է քեզ ազատագրել, փակիր քո աչքերը, հալելույա, փառք ես։ Որ միշտ ներում է ինձ, Հիսուսն է։ Փառք ես Տեր, հալելույա։ Ես հայր ունեմ, որ մեծ է բոլորից, ընկեր ունեմ, որ շատ սիրում է ինձ, ես Տեր ունեմ, որ միշտ ներում է ինձ, Հիսուսն է։ Ես հայր ունեմ, միասին ասենք հալելույա, փառք ես Տեր։ Ես հայր ունեմ, որ մեծ է բոլորից, ընկեր ունեմ, որ շատ սիրում է ինձ, ես Տեր ունեմ, որ միշտ ներում է ինձ, Հիսուսն է, Հիսուսն է, Հիսուսն է, Հիսուսն է։ Ես քո որդին եմ։ Հալելույա, Holy, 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 Օ, փառավոր Տեր, դու քո բժշկարար զորությունը իջնի այս երկրի վրա, իմ ազգիս վրա, որտեղ հիվանդ կա, որտեղ տկար կա, որտեղ կապած կա, թող ազատագրություն գա, թող բժշկություն գա, թող արթնության կրակն ու ազենները թափեն մեր երկրի վրա, մեր ազգի վրա, մեր իշխանավորների վրա, թող իմաստությունը շնորհք գա, շնորհակալ եմ քեզանից, քո մեծ սիրո ողորմության Արձագանք առաջ, քունցյավ Տեր։ Ես հայր ունեմ, որ մեծ է բոլորից, ընկեր ունեմ, որ շատ սիրում է ինձ, ես Տեր ունեմ, որ միշտ ներում է ինձ, Հիսուս ունեմ, Հիսուս ունեմ, Հիսուս ունեմ։ Ես քո որդին եմ, Դու իմ հայրն ես, ով Տեր իմ, ես քո որդին եմ, Հալելույա, փառք քեզ։ Դու քո գալալա գալա սեբրե վերարիալա բրավալա վերարիալա կոֆտերի։ Jesus Christ, my God, glory Jesus։ Հպվիր Տեր, հպվիր Տեր, հպվիր Տեր։ Քո զորությամբ, քո արյան զորությամբ, քո աստվածային զորությամբ, քանդիր հիվանդության շղթաներ, հիվանդության կապակներ, թող նոր վկայություններ, թող նոր սրտեր դառնան ու խոնարհվեն քո առաջ։ Հալելույա։ Իմ հայրն ես, Տեր իմ, ես քո որդին եմ, Ամեն, հալելույա, փառք քեզ։ Դու իմ հայրն ես։ Իմ հայրն ես, ով Տեր իմ, ես Օ, փակ քո աչքերը, շարունակիր, շարունակիր, շարունակիր այս բժշկության զորությունը քո մարմնի մեջ հավատքով ընդունել, հալելույա։ Փառք քեզ Տեր, մենք գոհանում ենք և խոնարհվում ենք, մենք փառավորում քո սուրբ անունը, Տեր իմ Աստված, օրհնելով, հալելույա։ Փառք քեզ։ Գոհանամ քեզանից բոլոր սրտովս։ Մենք գոհանում ենք և շնորհակալ ենք քեզանից։ Մենք խոնարհվում ենք, փառավորում ենք քո սուրբ անունը։ Փառք քեզ, փառք քեզ, մեծարանք և օրհնանք քեզ։ Հալելույա։ Ընդունիր այս զորությունը, ընդունիր այս բժշկությունը և վայելիր այս ազատագրությունը։ Ես հիմա աղոթում եմ բոլոր այն բժիշկների համար, ովքեր որ վիրահատարաններում ծանր հիվանդությունների վիրահատություններ են անում։ Ես աղոթում եմ, որպեսզի Տիրոջ զորությունը գա բոլոր այդ հիվանդությունները վիրահատող բժիշկների ձեռքերի վրա։ Ես աղոթում եմ, որ Տիրոջ զորությունը իջնի և այդ ձեռքերը Տիրոջ զորությամբ վիրահատեն և այն հոգիները, ովքեր որ հիմա պառկած են վիրահատարաններում, ամբողջովին առողջացած ու բժշկված գան։ Ես աղոթում եմ, որ Հայաստանի ողջ, Տեր իմ Աստված, այս հիվանդանոցներում գործող բժիշկները քո Սուրբ Հոգու զորությամբ, իմաստությամբ լցվեն, բժշկության այս հրաշքը իրանց ձեռքերով էլ որ տարածվի, Տեր։ Հիսուսի անունով մենք փառք ենք տալիս բոլոր այն ծանր վիրահատություն անող բժիշկների համար և աղոթում ենք, որպեսզի քո զորությամբ նրանց ձեռքերը օգտագործես քո փառքի համար, Հիսուս, և հրաշքներ անես, Տեր։ Եվ այն հոգիները, որոնք պառկած են հիմա այդ վիրահատարաններում, քո լույսը տեսնեն, վեր կենան ու ապաշխարեն ու դառնան քեզ։ Երկրպագություն կանեմ քո սուրբ տաճարի առաջին և կգոհանամ քո անունից, քո ողորմության համար, քո ճշմարտության համար, որ բոլոր անունից էլ բարձր։ Մեծ ազգի երկրպագություն կանեմ քո սուրբ տաճարի առաջին։ ճշմարտության համար, որ բոլոր անունից է բարձր, մեծացրիր քո խոսքը։ Ամեն, փառք Տիրոջը։ Ալելույա, Տերը օրհնի ձեզ, որ միացել եք եւ մեզ հետ այս հրաշալի աղոթքը դեպի Տերն եք բարձրացնում։ Ամեն երկուշաբթի ժամը 6:30, ամեն չորեքշաբթի ժամը 6:30 եւ ամեն կիրակի ժամը 2:30 կարող ես միանաս մեզ ուղիղ եթերով այս աղոթքներից քո կյանքում շնորհք եւ ողորմություն ընդունելու մեր Տիրոջից։ Տերը օրհնի ձեզ, իսկ եթե ցանկություն ունեք, կարող եք այցելել մեզ մեր ծառայությունները ամեն երկուշաբթի 6:30, ամեն չորեքշաբթի 6:30 եւ ամեն կիրակի 2:30 Երևան, Արաբկիր համայնք, Վաղարշ Վաղարշյան 12 հասցեով։ Ամեն, փառք Տիրոջը։ Հալելույա։